Նախագահական ընտրությունների երկրորդ փուլում ֆրանսիացիների ավելի քան 58%-ի քվեն ստացած Էմանուել Մակրոնը հետընտրական իր ուղերձում խոսել է Ֆրանսիայում առկա խորհրդարանությունների ու հասարակության բևեռացման մասին։ Վերընտրված Մակրոնը Էֆելյան աշտարակի մոտ ունեցած ելույթում շնորհակալություն է հայտնել իր օգտին քվեարկած քաղաքացիներին ու խոստովանել, թեև ընտրությունների արդյունքները արձանագրել են իր անվերապահ հաղթանակը, բայց շատերն իրեն ընտրել են, որովհետև դեմ էին իր մրցակից Մարին Լեպենին։ Այս երկրում շատերն իմ օգտին քվեարկեցին ոչ թե այն պատճառով, որ աջակցում են ինձ սկիսում իմ գաղափարները, այլ ծայրահեղ աջ ուժերի գաղափարները մերժելու համար։ Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նրանց, գիտեմ, որ պարտական եմ լինելու նրանց առաջիկա տարիներին։ Արչևում խորհրդարանական ընտրություններն են 8-ի քարոզարշավը, որի ընթացքում Մակրոնի լիբերալ Էն Մարշ կուսակցությունը պետք է ստանա քվեների մեծամասնությունը իր ծրագրերը կյանքի կոչելու համար։ Նախագահական ընտրությունների երկրորդ փուլում ֆրանսիացիների 41.5%-ի քվեները ստացած եվրոսկեպտիկ Մարին Լեպենը ամփոփելով ընտրությունների արդյունքները 3 հայտարարել է։ Nous lançons ce soir la grande bataille électorale des législatives. Emmanuel Macron-ը ոչինչ չի անի մեր երկրում առկա պարակտումը վերացնելու ու մեր քաղաքացիների տառապանքներին վերջ դնելու համար։ Ես մտավախություն ունեմ, որ առաջիկա 5 տարիներին կշարունակվեն կիրառվել նախորդ 5 տարիների նույն դաժան մեթոդները, որպեսզի խուսափենք մի քանի հոգու կողմից իշխանության մենաշնորհի յուրացմանը։ Ես հիմա ավելի քան երբևէ պատրաստ եմ ծառայել Ֆրանսիային եւ ֆրանսիացի ժողովրդին այն մեծ էներգիայով, հաստատակամությամբ եւ ջերմությամբ, այնպես ինչպես դուք ճանաչում եք ինձ։ Ընտրություններից առաջ եւ հետո հասարակության պարակտվածության մասին են խոսում նաեւ իրենք շարքային ֆրանսացիները։ Մակրոնի եւ Լեպենի ծայրահեղ աչակողմյան կուսակցությունների միջև բաժանարարը գնալով խորանում է։ Հասարակությունը բևեռացված է։ Դա նշանակում է, որ ֆրանսիացիներն անհանգստացած են իրենց կյանքի, գնողունակության, անվտանգության համար, ինչը միանգամայն հասկանալի է, բայց ես կարծում եմ, որ Տիկին Լեպենի մոտեցումները ծայրահեղական են եւ հեռացնում են մարդկանց միմյանցից։ Il y a des tas de gens qui se sentent pas représentés. Բազմաթիվ ֆրանսիացիներ իրենց ներկայացված չեն զգում այս ընտրություններում, դա իսկապես խնդիր է, որին լուծում պետք է տրվի։ Մարդկանց ձայնը պետք է լսելի լինի, չգիտեմ, քաղաքացիական խորհրդակցությունների կամ գուցե հանրաքվեների միջոցով, որը գուցե վտանգներ է պարունակում թե ընդդիմության, թե իշխանության համար, բայց շատ ու նաև շատ անելիքներ կան։ Ճիշտ է, որ Մակրոնը չի անդրադառնում ուսանողների հարցերին եւ չի ասում, թե ինչ է նախատեսում անել մեզ համար, եւ դա ամոթ է։ Ես սպասում եմ, ցանկանում եմ իմանալ, թե ինչ է նա մտադիր անել մեր կյանքը հեշտացնելու համար։ Մենք ֆինանսական խնդիրներ ունենք, մենք ուշադրություն ենք ակնկալում։ Կարծում եմ, որ Մակրոնի նախագահության առաջին 5 տարիները այնքան աղետալի չէին, որքան ոմանք կարծում են։ Նա բազմաթիվ խնդիրների բախվեց, որոնց համար նա պատասխանատու չէր, նրա մեղքը չէր։ Նախագահի պաշտոնում երկրորդ անգամ վերընտրված 44-ամյա Մակրոնը արդեն շնորհավորանքներ է ստացել բազմաթիվ առաջնորդներից, նրանց թվում Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի նախագահներից։ Ֆրանսիայի նորընտիր նախագահին այսօր շնորհավորական ուղերձը հղել նաեւ Հայաստանի վարչապետը, նրան հրավիրելով Երևան։ Պաշինյանն ու Մակրոնը վերջին անգամ հանդիպել են մարտին Փարիզում, հայ-ֆրանսական տնտեսական համաժողովի շրջանակներում։ Իսկ Մակրոնը առաջին պաշտոնավարման ընթացքում Երևան այցելել էր 2018-ին, մասնակցելով Ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովին։